Միայն Դավիթ պիտի խնդրեմ, Դավիթ ջան, եթե հնարավորություն ուներ գալ, շատերից ասացին մի առասեղ, ու ես անդրադարձա, որոշել է չեմ ուզվել, 20 տարի առաջ 2003-ին Ալեքս թատրոնում երրորդ անգամ լինելով կազմակերպել է մեծ ոգեկոչման համերգ, որտեղ 50 թվից եկած ժամանակներից ցավ էի ապրում, որ ապրիլյան օրերին գնում են անդադ քայլարշավի, անդադ ամբողջ հեռուստատեսությունը լեփլեցնում են աղյուրօրն տեսարաններով, մենք արդեն մեր ծնողներ դրանք շարունացել էինք, ու անդադ զարմանում էին, որ ինչու անդադ մեզ են մատուցում մեր պատմությունը, ախր դա թող լինի օտար երկրներում, օտար մարդկանց համար, ոչ մեր, որոնք ինչ էր պետք անել, աշխատելով մանկավարժ, եթե չեմ զլանում, սա գովերքը չի, որ իմ կոչումը թերևս մանկավարժությունն է, դա տիրոջից եկած, որովհետև ես ուզում եմ անընդհատ նոր սերունդին սնել նրա գնումը շարը ազգասիրությամբ, ոչ լացով, սա էլ հավանաբար սկզբունքս, որ 2001-2003 թվականներին Ալեքս թատրոնում կազմակերպեցի այդ ապրիլյան ոգեկոչման մեծ համերգը, Սևակյան տողերը վերցրեցի կանք, պիտի լինեք ուդեր շատանում։ Այս ժամանակ էլ քարգոցեցին ոմանք, ուղիղ եթերում ինձ ասացին, որ ինչու այս օրերին լացել օրերը սեդա, ինչպես կարող ես նման բան անել, իսկ ինչպես հայ մշակույթը ամերիկյան հողում ծնված մեծացած երեխան, երբ ուզում են ներկայացնել, դա անտեսել, նստենք ու լաց լինեք, ու մեր մանուկը տեսնի, թե ծնողը լաց է լինում, արդեն մենք դա տեսել էինք, ուրեմն նոր սերնդին միայն ոգեկոչ էր պետք։ Ու ես նորից կազմակերպեցի երրորդ անգամ այդ համերգը, հազար ու տեղերի զանգահարեցի, որպեսզի մասնակցեմ, բայց ես հետո ընդհատեցի, մի հրաշալի երջանկահիշատակ նահապետ Մելքոնյանը հետո գնեց, նահատակները ժպտացին ապրիլի 24-ին, դա պատասխաններ այն քարգոցումներին։ Այս օրերին, երբ այս երեկոն էի ուզում անել, ես նորից անդրադարձա, որ դժբախտաբար հենց որոշումը կայացվեց երեկոն, պիտի կայանար, ու հանկարծ այս աղետային աղետավոր դեպքերը, մահերը, առավել ձախութների, այն օրը տեսնում է, թե ինչպես են մածուկ երակրում, խենթանում է, ասի ես երեկոն պիտի չանեմ։ Իսկ ես հետո հասկացա, բայց ինչ եմ անելիքը, նորից ոգեկոչման երեկո է, գիրքը պարզապես առիթ է, ուղղակի առիթ, արևը դուրս եկավ անմիջապես իր ճառագայթներն է, չեմ ես մսավորում, ուրեմն սա պիտի առնել անպայման։ Հիշեցի Սևակին, նրա հրաշալի եռաձային պատարագում նա հրաշալի տողեր ունի, սկզբից ողբում է, ողբում, ողբում, կես միլիոն ու մեկ միլիոն ու կես, ողբանում է հեռոց, անթաղում է հեռոց, իսկ հետո ամենա վերջում նա ասում է, ողբանում է հեռոց, բեկանեմ շանթեր, կոչեմ ապրողած, այս վերջին տողը ես վերցրեցի ու որոշեցի, սա անպայման անեմ, կոչեմ ապրողած, ապրողները պիտի կարողանան, հավատարանքը բան, հավատարանքը բան, հավատարանքը բան, հավատարանքը բան, հավատարանքը բան, հավատարանքը բան, հավատ ու երբ որ մտածեցի մանկավարժական կյանքիս մեջ այս նստարաններս, որ լեփլեցում են եղել դպրոցից, ու հանգացած 5000-ից քանի հազարը այդպես էլ չկարողացան ուսանողական նստարաններին նստել, ու որոշեցի ներկաները, որ կան, որ հետո ազատամարտիկները նրանք զորզողվեցին, նրանց շիրումները լեցուն են ծաղիկներով, փառք ու պատիվ ու խոնարհում նրանց, հապա նրանք, որ ապրում են կիսամեռած, կիսաափլող, կիսամոռացված, որոշեցի երկու հոգու, խնդրեցի մի հրաշալի Անահիտ Կիրակոսյան անձի, որի շատ հավատում եմ, որտեղ միջատ շատ ու շատ դեպքեր է եղել, ու նա տվեց ինձ այս երկու սյամունները, եթե դուք փորձեք նվիրատվություն ամեր կամ այնտեղ գիրք վերցնել, նկարները դրված է Հայկ Հայրապետյան, Սերան Սովոյան, խոսում եմ Հայկի հետ, ասում ինչպես ես, ինձ Սեդամորքուն են ասում, Սեդամորքուր, դեռ չեմ տեսել, խոսում եմ, լավ եմ, շնորհակալություն Սեդամորքուր, ասում եմ, այսպիսի մի բան եք որոշել, ես չգիտեմ ինչքան մարդը հավաքվել, բայց դա քեզ պիտի գնա, և պիտի գնա Սեյրանին, դու ինչ ես անում, ասեց ես սովորում եմ, ասեց դու կարող եմ ես սովորել, ասեց հայրավաբանական եմ սովորում, բայց ես գիտեմ, որ նա գլխից 3 վիրահատություններ է տարել 9 ժամտևով և 24 ժամնաբողջ մահացած վիճակում է եղել, բժիշկները հրաժարվել են անելուց վիրահատություն, այդ կին բժիշկույն ասլ
ունաբող չեմ մնացել։ Ու ես խոսում եմ իրենք, ասում եմ մեր գումարները պիտի գան թեզ Հայկ ջան, հիմա ինչպես ես ասում, ասում եմ լավ եմ, բայց երբ ես երկու անգամ եմ գնում համասարան սպանիսը, բայց հենց քննություն պիտի տամ, գլխի ուժեղ ցնցումներ եմ ունենում ու դեղեր եմ խմում, ասում եմ մենք ես պիտի փորձենք օգնել Հայկ, եւ նա ինչ ասաց, ասաց սեդա մորքուր, գումարներ հենց ստանում ենք, հետո ծախսում ենք, այս որ դուք ձանգեցուք այսքան լավ բան ասեցի, ես էլ քան հիմա շատ լավ զգացի, ասում դու ավելի լավ պիտի զգաս հետո, Հայկ ջան, այո, հոգին ջերմությունը սեր է պետք, դա միշտ է պետք, որ տարիքում ուզում ես լինի, սերն ու ջերմությունն է մարդուն անհրաժեշտ։ Երեք անժամից կողքսեր մենք պատրաստում ենք այս աշխատանքները, հազիվ կարողացանք Սեյրանին գտնել։ Խոսեցի Սեյրանը, Սայլա ամիկներով, Սայլակի վրա է, Հայկին հիշեցնեմ, որ դեպքը եղել է պատերազմի վերջին օրը նոյեմբերի 8-ին, գլխից ստացել է գրակոց ու չի հիշում ոչինչ, հաջորդ օրն հարթնացել, իսկ Սեյրանը ասում եմ, երբ է լավ Սեյրան դեպքը, ասում է 20 թվականի հոկտեմբերի 5-ին, ասեց, ինքը մի անգամից ասում է, չէ որ այնտեղ 4-ի գիշեր, 5-ի առավոտն է, մեր մոտ 4-ի գիշերը, բայց ասաց, հենց այսօր առավոտ է լավ դեպքը, բայց ինչ հետաքել, որ եք դուք ինձ զանգում, ասում իհարկե ես ինքը չեմ հիշում, որտեղ 6-ին եմ աչքերս բացել, ու արդեն Սայլակի վրա։ Ամենավերջում ասում եմ, դու գիտես, որ 2011 Արցախում ենք եղել, այնտեղ մեծ համաժողով էր հայկական, ես հրավիրված եմ աղջկաս հետ, մենք հանդիպել ենք բոլոր զինվորներին, Արցախյան հողում ենք քայլել, ինքը պտտվեց ասեց, Սեդա մորքուր, մենք Արցախում նորից կքայլենք։ Սայլակի վրա երեխաները, ճանաչում ենք։